Մարդիկ ընդամենը իրենց կարծիքն են ասում, բռնում բոլորին, տանում լցնում են բանտերը։ Անտեղի տեղը մարդկանց ձերբակալում են, կամ եթե այդքան տղա եք, հայտարարեք, որ մենք արդեն Հյուսիսային Կորեա ենք, էլ ոչ մեկը իրավունք չունի միտինգ անի, ոչ մեկը իրավունք չունի թարս խոսք ասի, կամ էլ եթե խաբել եք մեզ, որ ժողովրդավարական երկիր ենք, մենք էլ հավատացել ենք, ուրեմն հանգիստ պահեք ձեզ, բայց վստահ եղեք, ոչինչ չի օգնելու իրենց։ Իրենց գնացքը արդեն գնում է, մնում է այդ գնացքի մեջ լցնենք իրենց։ Գնացքը արդեն ճանապարհին ուղիղ դեպի հարևան երկիր ուղարկել ենք։ Մնում է սրանց էլ լցնենք այդ գնացքի մեջ, պրծնենք սրանցից։ Այս պարտվողականության հոգեբանությունից պրծնենք։ Խաղաղություն եմ ասում բերել։ Լավ կլինի այդ խաղաղությունը գնա Ադրբեջանում բերի, մենք մի քիչ հանգիստ ապրենք, որտեւ իր բերած խաղաղության ժամանակ հայ չի ապրում, որտեղ խաղաղություն է բերում, միանգամից հայաթափվում է։ Դրա համար մենք վտանգ ունենք, բոլորը տեսնում եք, չգիտեմ ով ինչ չափսերով է հավատում, ով ինչքան է տեսնում, բայց վտանգ ունենք մեր Սյունիքի մասով, մեծ վտանգ ունենք, այս երկրները, որ այսքան շահագրգռված են, իրեն շուրջ վազվզում են, հակառուսական քաղաքականություն են մտցնում, դա միայն նրա համար է, որ մի հատ էլ տանեն Պրագա, հիմա էլ ասեն Սյունիքը ինչ էր, դժգույն, դժբախտ տեղ էր, մի հատ էլ էսի հանձնենք, խաղաղ ապրենք։ Եվ այդպես շարունակ գալու են հասնեն այն իրանց շեֆը այնտեղից անունները տալիս է հերթով։ Էսի Գյոլչյանն է, էսի Բասարգեչյանն է, էսի, էսա, էս սրանք էլ վազում ամեն ինչ անում են, ապահովեն դրանց։